Եթե դուք Սրբազան էս ինչ են անում եկեղեցու դեմ։ Դուք ինձնից լավ գիտեք։ Ինչի է ուզում հասնել Փաշինյանը։ Հոգևորականներից կարող են գտնվել իր հանձնախմբի անդամ, որ անդամագրվեն։ Ոչ։ Եթե լինեն միայն կարգալույծները, որոնք հոգևորական չեն։ Որոնց արդեն մայրաթոռը հեռացրել։ Սրբազան հայր, ինչ եք մտածում, քաղաքացիները հավաքվել են աջակցություն Կաթողիկոսի։ Շատ շնորհակալ ենք աջակցության համար։ Դուք ցույց եք տալիս ձեր հավատքը, ձեր եկեղեցու նկատմամբ Մի վայրկյան սպասեք, էլի խնդրում ենք, մի վայրկյան սպասեք։ Մի րոպե ա տևելու։ Սրբազան հայր, մեկ վայրկյան, եթե կարելի է, էլի։ Այո։ Շատ են։ Դե կանգնեք, մի գնացեք։ Չէ, հարցերը շատ չկա հիմա։ Չէ, չէ, շատ կա։ Հետո։ Կաթողիկոսը զավակ ունի, ապացույցներ ունեմ։ Մինչ այդ էլ ասել էր թող հեքի կամ հաստատի, զավակ ունի, թե չունի։ Ասենք։ Ինչ ասենք։ Ինչ է ասում։ Ասում է թող հաստատի։ Որ հաստատեց, ինչ է լինելու։ Իսկ ինչ է հաստատելու։ Այդ հանգամանքը։ ԴՆԹ թեստ կամ չգիտեմ։ Ում ԴՆԹ-ն։ Ամբողջ Հայաստանի։ Կարծում եք նա հիմա որոնք իր զավակն ձեռքի են տակ նրան։ ապացույց Ինքը ավելի լավ կլինի նույն ոգևորությամբ փնտրի անհայտ կորածներին։ Իսկ քաղաքացիական բախումներ կարող են տեղի ունենալ, եթե ի վերջո խմբեր ձևավորվեն եւ գան դեպի եկեղեցի։ Ցավում եմ, բայց կարող է։ Իսկ այդ պարագայում կաթողիկոսը կհեռանա, դա Ոչ, ինչու պիտի կանոնադրությունը հեռանա։ թույլ է տալիս Ինչու պիտի եկեղեցու։ հեռանա։ Իսկ ինչու է եկեղեցու դեմ այս արշավն իրականացնում։ Այ էդ իրեն հարցրեք։ Իսկ մայրաթոռի արձագանքը մեղմ չէր, Սրբազան։ Ոչ։ Իսկ վախենում են եկեղեցու Իր մակարդակի վրա։